Առաջին դասարանցիների գրանցումը սկսվում է։ Հայաստանի կրթության և գիտության նախարարությունը սահմանել է 2023-ից 2024 ուսումնական տարվա առաջին դասարանցիների գրանցման պայմանները։ Գրանցման առաջին փուլում 2023 թվականի մարտի 6-ից մինչև մարտի 20-ը դպրոցներում կգրանցվեն կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաները։ Առաջին փուլում գրանցման ենթակա երեխաների ծնողները պետք է դիմեն ցանկալի հանրակրթական դպրոց։ Առաջին փուլում գրանցված երեխաների համար փաստաթղթերի ներկայացման և ընդունելության ժամկետն է 2023 թվականի մարտի 21-ից մինչև 2023 թվականի մարտի 28-ը։ Երկրորդ փուլի գրանցումը հնարավոր կլինի մայիսի 2-ից մինչև մայիսի 15-ը և դպրոցում կգրանցվեն այն երեխաները, ում առաջին քույր-եղբայրը սովորում է ցանկալի դպրոցում, երկրորդ ծնողը խնամակալը ցանկալի հանրակրթական դպրոցի աշխատող է, երրորդ ընտանիքի 2 և ավելի երեխաներ միաժամանակ մտնում են առաջին դասարան։